Tbilisi-ին պատրաստ է աշխատել Երևանի եւ Բաքվի հետ։ Պատրաստ են աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ, որպիսի հարավային Կովկասում վերջնականապես երկարաժամկետ խաղաղություն հաստատվի։ Թբիլիսիում անցկացված ֆորումի շրջանակներում բացման ժամանակ իր ելույթում ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին. Ըստ Ղարիբաշվիլի, երկարաժամկետ խաղաղությունն օգտակար կլինի հարավային Կովկասի բոլոր երկրների համար, առավել մեծ տարածաշրջանային մասշտաբով եւս, եւ դա նաեւ արժանի բարգավաճում կբերի այլ երկրներին, նշում է նա։ Իմ կառավարության նախաձեռնած խաղաղ հարևանության միջոցով մենք պատրաստ ենք աշխատել մեր հարևանների եւ բարեկամ երկրների Հայաստանի ու Ադրբեջանի հետ վերջապես հարավային Կովկասում կայուն խաղաղություն հաստատելու համար, ասել է Վրաստանի կառավարության ղեկավարը։